Ես չի հասկացա ինչի նկատի ունես։ Ուզում ես սպանեմ փեսոտ։ Կարո՞ղ ես դա չեմ անի մի քանի պատճառներով։ Առաջինը, որ ես աստված ունեմ։ Երկրորդը, որ ես չեմ անի դա, որ պարտավաս չհամարվեմ։ Եվ երրորդն էլ, չեմ անում այնպիսի բաներ, որում համոզված չեմ, ու իմ գաղափարը չի։ Բայց դու շատ հետարքիր տղա ես, ասեմ Տանո ջան, ու չբացահայտված անկյուններ ունես։ Բայց ոչինչ, մենք դեռ ժամանակ ունենք ու կհասցնենք բացահայտել միմյանց։ Հիմա լսի ինչ եմ ասում։ Ես էլ մարդ սպանելու վարպետ չեմ։ Ինձ էլ դա ձեռ չի տալիս, ինչի սպանել մարդուն, եթե կան շատ ավելի հետաքրքիր տարբերակներ նրան հաղթելու։ Այդ լավ է, որ ես քեզ սխալ հասկացա։ Խնդրեմ, դու հիմա քո ճիշտ տարբերակը ասա։ Սպարտակ Բալայանը եսասերա, էգոիստ լակոտա, սիրում է ամեն ինչ, ինչ իր շուրջն է, իր սեփականությունը համարել, ու ամենից շատ նա սիրում է մարդկանց համարել իր սեփականությունը։ Ուր ես խոսքը տանում, Քավոր։ Գիտես ինչի է գժվում Սպարտակ Բալայանը քեզ Էմիլիի հետ տեսնելուց։ Որովհետև աղջկաս համարում է իր սեփականությունը։ Իսկ գիտես թե ինչ կարող է կատարվել է դեբիլի հետ, եթե ինքը հասկանա, որ քո ու իր հոր հանդիպումները ավելի շատ են, քան քո ու Էմիլիի հանդիպումները։ Ես որ այդ հանդիպումներից չեմ երջանկանում։ Ինձ դա ուրախացնում է Տանո ջան, շատ է ուրախացնում Բալես, բայց մենք պիտի հակառակը անենք։ Մենք պիտի քո ու Յուրի Բալայանի հանդիպումները ավելի հաճախակի դարձնենք։ Անենք այնպես, որ ձեր հանդիպումները ավելի ջերմ լինեն ու կարողանանք դա քառապատկված ձևով մատուցել Սպարտակ Բալայանին։ Հասկացա՞ր։ Էհ, եսի մեկ հավոր, ես ինչ-որ մի տեսակ դրա իմաստը չեմ տեսնում։ Այ բալամ, այդ ամեն ինչից հետո Սպարտակ Բալայանի համար մեկ թշնամին կդառնա հայրը, Յուրի Բալայանը, կգզվրտվեն, հետո հերը ձեռ կքաշի իրա դեպիլ լակոտից, մենք էլ դատարանում խնդիրներ չենք ունենա ու շատ հեշտորեն երեխուն կվերադարձնենք։ Ասա, ինչը սրտովդ չի, ասա։ Անկեղծ ասած, քո մշակած ծրագիրը ամբողջությամբ։ Դու չէիր ուզում Սպարտակ Բալայանին տեսնել բոմժի կարգավիճակով։ Հա, ուզում էի։ Ես էլ քեզ նորմալ տարբերակ եմ առաջարկում։ Կեղծ ձևով մտերմանալ Յուրի Բալայանի հետ։ Դրանով դու կօգնես համ ինձ, որ մենք դատարանում հաղթանակ տանենք, համ էլ կիրականացնես քո երազանքը, վերջապես այդ դեբիլ Բալայանին կտեսնես բոմժի կարգավիճակում ոտքերի տառ ճնգած, քիտնել ասֆալտին քսված։ Ախր չեմ իմանում է քա, որ խնդրում եմ էլի մի ճնշի ինձ։ Այդ ցավը տանեմ, ես քեզ չեմ ճնշում, Տանո ջան։ Բալես, որոշումը քոնն է, ի վերջո։ Ոնց կուզես, այնպես էլ կորոշես։ Ես քեզ պարզապես տարբերակ եմ առաջարկում, ամենալավ տարբերակը, իրականացնելու քո երազանքը։ Վերջապես դու այդ դեբիլին կտեսնես քո երազած վիճակում, բոմժ, ասֆալտին վերընկած։ Առանց Յուրի Բալայան, Սպարտակ Բալայանը ոչնչություն է։ Դետես Տանո ջան, ես չեմ ճնշում քեզ, Բալես։ Վերջնական որոշումը էլի քոնն է, ոնց կորոշես, այնպես էլ կլինի, դու որոշի, ինձ տեղյակ պահի։ Ամենալավ տարբերակն եմ քեզ առաջարկել, մենք հորն ու որդուն կդարձնենք թշնամի, ու դա կլինի մեր հաղթանակը։ Այդ խղճի ձայնին, որ ականջ ես դնում, ուշադիր կլսես, բայց չմոռանաս մի բան, թե ինչ արել Սպարտակ Բալայանը քեզ հետ ու քո ընկերների հետ, այդ դա հիշելով անպայման ինձ տեղյակ կպահես, այդքան բան, ես գնաց։ Ահ, դե արի ու հասկացի։